Իրականում դու ես մեր արքան, մեր թագավորը հավիտենականության։ Եվ մենք խոնարհվում ենք քո սրբության առաջ, Տեր Հիսուս, այսօր նորից այս կիրակի Տեր, մենք եկել ենք քո առաջ երկրպագելու, եկել ենք քեզ փառավորելու, եկել ենք քեզ երևալու եւ խոնարհվելու եւ քեզանից լսելու։ Փառքերի Տեր, մենք գիտենք, որ դու ճշմարիտ Աստված ես, դու արդար Աստված ես, դու հավատարիմ Աստված ես, եւ մենք խնդրում ենք, որ Տեր, քո ժողովրդին այսօր նորից խոսես, օծես, ուղես, առաջնորդես, Տեր իմ Աստված, սովորեցնես Հիսուսի զորավոր անունով։ Ես խնդրում եմ, Տեր, որպես մեր քահանայապետի, որպեսզի սրբես այսօր մեզ, Տեր, քո սուրբ արյունով այսօր նորից, Տեր, սրսկիր այստեղ ամեն մեկիս վրա, սրբիր մեզ այսօր, Տեր, նորից ամեն մեղքերից, անօրենություններից եւ ամեն չարիքից։ Փառքերի Տեր, մենք խնդրում ենք, սուրբ սիրտ ստեղծիր մեր մեջ այսօր նորից եւ ուղիղ հոգի նորոգիր, որ մենք ամեն օր եւ ամեն վարկյան քեզ հավատանք, Տեր, քեզ սիրենք, քեզանից գոհանանք, քո կենթանի ձայնը լսենք, Տեր, եւ քեզ հնազանդվենք։ Զորացրում ես, օգնիմ ես, առաջնորդիր մեզ, Տեր, մենք որոշել ենք գնալ մինչև վերջ, փողզիջումների մեջ չընկնել, Տեր, օգնիր մեզ, Սուրբ Հոգի, քայլել մինչև վերջ քո հետևից, Տեր, հալելույա։ Օքրեդե շեքեդե քիրա ֆալորադե, իջդի պլենդը քրիմբլո ֆադը գրիբրիդե քիրա ֆալորադե, իջդի պլենդը քլորո ֆորո բլարենդո, հալելույա Տեր, հալելույա Տեր։ Մենք խոսում ենք, խնդրում ենք, Տեր, որ օրհնես քո ժողովուրդը, որ ամեն մեկը սկսի քո ձայնը լսել։ Խոսիր մեզ, դա ամենամեծ օրհնությունն է, Տեր, երբ որ դու խոսում ես մեզ, երբ որ մեզ ուղում ես, երբ որ մեզ արթնացնում ես, թույլ չես տալի խավարի մեջ կորենք, ունայնանանք, Տեր, այլ քո ձայնը լսենք, արթնանանք եւ քեզ հետևենք։ Հալելույա, հալելույա, ամեն։ Փառք Հիսուսին, Փառք Տիրոջը, Տերը օրհնի ձեզ, Աստված ձեզ շատ օրհնի, նստեք Տիրոջ ներկայության մեջ։ Հետաքրքիր է, կասես, իսկ ինչի Աստված օրհնի, ինչի Աստված ուղի, ինչի Աստված մեզ պատրաստի, որ մենք չունայնանանք խավարի մեջ, որովհետև Հիսուսը ասում է, գնացեք, քանի դեռ լույս ունեք, լույսով գնացեք, որ խավարը ձեզ չհասնի։ Ժողովուրդ ջան, հոգևոր օրենքներ գոյություն ունեն, դա Աստծո գրված օրենքն է, ինչ ազգ ուզում ես եղի, ինչ լեզվով ուզում ես խոսի, ինչ Աստված ուզում ես պաշտի կամ չաստվածների, ինչ ուզում ես արա, անգամ Աստուն չհավատաս, Աստուն չիմանաս, միևնույնն է, Աստծո օրենքը քո վրա գործելու է։ Օրենքի չիմացությունը չի ազատում մարդկանց օրենքի պատասխանատվությունից։ Ամեն։ Օրենքի չիմացությունը, եթե դու օրենքը չգիտես, դա քեզ չի ազատում պատասխանատվությունից։ Եթե դու հանցանք ես գործել օրենքը չիմանալով, օրենքով դատվելու ես։ Ես դրա համար եմ ասում, որ ամեն ազգեր, չիմանալով Աստծո օրենքը, Աստվածաշունչը, անում են իրենց սխալները կամ մեղքերը համապատասխան հնձելու են պտուղները։ Դրա համար շատ կարևոր է, որ դու չմոլորվես խավարի մեջ։ Շատ կարևոր է, որ դու հասկանաս ու հետևես Աստուն։ Կասես, Հովիվ ջան, հոգնել եմ արդեն, հիասթափվել եմ, տարիներ է, 10-ա, 20-ա, 30-ա, ինչքան կարելի է կարդալ, ինչքան կարելի է պաշտել Աստուն։ Ժողովուրդ ջան, Աստված մեզ ստեղծել է իր անունի եւ իր փառքի համար։ Մենք մինչև կյանքի վերջ, քանի դեռ շնչում ենք, եթե ուզում ենք փրկվենք, պետք է կարդալ, պետք է ուղղվել, հետևել Հիսուսին։ Դուրդ գալիս է, թե դուրդ չի գալիս, դա կյանքն է, դա ձևն է։ Գիտես, երբեմն մարդ, երբ որ շատ լավ է ապրում, չի գնահատում ոչ մի բան, բայց հենց Աստված թույլ է տալի ընկնում է մի հատ նեղությունների մեջ, մարդու հոգին սկսում է տագնապել, մարդը սկսում է գնահատել այն լավ օրերը, բայց քանի լավ օրերի մեջ է, մոռանում է ու չի գնահատում։ Խոսքա չէ մեր ժողովրդական, ասում է, մինչև չգա վերջինը, չի հիշվի առաջինը։
Իսկ Աստված ուզում է, որ մենք իմաստուն լինենք, իմաստությամբ ապրենք, իմաստությանը հետևենք, որպեսզի օրհնված ապրենք, լավ ապրենք, երկնքի օրեր երկրի վրա ապրենք, ոչ թե դժողքի օրեր երկրի վրա ապրենք։ Ամեն, փառք Աստուն։ Խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվեմ, այսօր վերնագրել եմ այսպես. Ո՞ր են մեզ խոստացված օրհնությունները։ Կրկնեմ, ո՞ր են մեզ խոստացված օրհնությունները։ Երբ որ նոր ապաշխարել էի, առաջի ամիս, երկրորդ, երրորդ, չորրորդ սենց գնում էր, վայ այնքան բաների էի սպասում օրհնությունների, դարել էին հեքիաթի միջի թագավորի որդին։ Ես էի ուզում, այն էի ուզում, ու գիտեի, որ ես պիտի իրականանա այն հեքիաթների պես։ Իրականում շատ բաներ տենց իրականացավ, ու հիմա էլ իրականանում է, փառք Աստծո։ Բայց երբեմն նայում եմ շուրջս շատ հոգևորների, տեսնում եմ, ոչ մի բան չի իրականանում իրանց կյանքում։ Մեկի կյանքում մի ձևով, մյուսինը մյուս ձևով, չգիտես, անհասկանալի բաներ է։ Ու դրա համար հարց, ո՞ր են մեր խոստացված օրհնությունները, խոստացված օրհնությունները։ Հետաքրքիր է, թե չէ։ Աստված քեզ բան է խոստացել, Աստված քեզ առողջություն է խոստացել, բայց տարիներով հիվանդություն։ Աստված քեզ ֆինանսական օրհնություններ է խոստացել, բայց տարիներով կարիքներ, պարտքեր եւ մի կերպ ապրել, ծայրը ծայրին հասցնելով։ Բա ո՞ր են այդ օրհնությունները։ Ինչի՞ չեն գալի։ Խոսում եմ այդ մասին, Տերը օրհնի ձեզ, մտածում եմ հայտնություններ կառնեք եւ օրհնված կլինեք։ Ամեն։ Ծննդոց 3-րդ գլուխ 17 խոսքից։ Հենց աշխարհի սկզբից ինչ կատարվեց։ Մենք պետք է հասկանանք, ինչ կատարվեց այս աշխարհում։ Ինչու է այս աշխարհը այսքան անարդար։ Չէ՞։ Սա ինչու է աշխարհը այսքան անարդար, այսքան անհավասարաչափ, ինչու է այսքան խառը այս աշխարհը։ Եվ Ադամին ասեց, որովհետև դու լսեցիր քո կնոջ խոսքին եւ կերար այն ծառից, որի համար պատվիրեցի քեզ, ասելով նրանից չուտես, անիծյալ լինի երկիրը քո պատճառով։ Ուրեմն Ադամի անհնազանդության պատճառով Աստված ասում է անիծյալ լինի երկիրը քո պատճառով։ Նեղությունով ուտես նրանից կյանքիդ բոլոր օրերում, եւ նա փուշ տատած բուսեսնե քեզ։ Բուսեսնե քեզ համար, եւ դաշտի խոտը ուտես, երեսիդ քրտինքով հաց ուտես, մինչեւ որ ետ դառնաս դեպի երկիրը, որովհետեւ նրանից առնվեցար, նրա համար, որ հող էիր դու եւ դեպի հողը դառնաս։ Աստված ասեց Ադամ, որովհետև ինձ չլսեցիր, օծին լսեցիր, անիծվի ես աշխարհը քո պատճառով, եւ աշխարհը անիծվեց։ Նրա համար այսքան դարդեր, ցավեր, նրա համար այսքան խավար կա այս աշխարհում, անգամ կենթանական աշխարհում։ Անիծվեց կենթանական աշխարհը, անիծվեց ամեն բան աշխարհում։ Նրա համար մենք նայում ենք, հասկանում ենք, երբեմն չենք հասկանում, ինչու այսքան չար ու խավար, անիծվել է աշխարհը հենց սկզբից, Ադամի անհնազանդության պատճառով։ Ամեն։ Եվ դրա համար էս չարիքը մտել է երկիր, աշխարհ։ Շարունակում եմ, առաջի Կորինթացից 15 գլխից 21-22 խոսքերնա։ Ուրեմն, որովհետև մարդով եղավ մահը, եւ մարդով էլ մեռելների հարությունը։ Քանզի ինչպես Ադամով ամենքը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենքը կենթանանում են։ Այսինքն, Հիսուսը հույս է այս աշխարհում։ Ադամով ամեն բան անիծվեց եւ մեռավ։ Ադամի կապը Աստծո հետ կտրվեց, դա էր մահը։ Թեև Ադամը դրանից հետո ապրեց եւս մի 800 քանի տարի։ Մոտավորապես եմ ասում։ Բայց այսինքն նույն պահին չմահացավ Ադամը, ինքը ապրեց պտուղը ուտելուց հետո, բայց կապը Աստծո հետ կտրվեց։ Ամեն, օրհնությունը չկար արդեն։
Բայց փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ Տերը եկավ եւ ամեն բան վերականգնեց։ Հենց հարցը դրանում է, խոսքը նորից կարդամ։ Ուրեմն, որովհետեւ մարդով եղավ մահը, անեծքը, մահը եղավ Ադամով։ Մարդով էլ մեռելների հարությունը կամ օրտնությունը Հիսուսով է լինում։ Քանզի ինչպես Ադամով ամենքը մեռնում են, եթե մարմնավորապես ապրես, այնպես էլ Քրիստոսով կենթանանում են, եթե հոգևորապես ապրես։ Ամեն։ Բայց ցավոք սրտի, այս խոսքերը ավտոմատ չի կատարվում, ժողովուրդ ջան։ Մենք բոլորս գիտենք այս խոսքերը, չէ՞։ Բայց նայում ենք քրիստոնյաների կյանքին ու տեսնում ենք նույն ադամական անեծքը իր կյանքում։ Նա քրիստոնյա է, Սուրբ Հոգով մկրտված, աղոթում է ուտար լեզուներով, բայց նույն անեծքների մեջ թաղված։ Այսինքն ավտոմատ չկատարվեց իր կյանքում օրհնությունը։ Փրկությունը Աստծո շնորհքով փրկվեցիր, բայց կյանքդ չի փոխվում։ Տարիներով հիվանդությունը դուրս չի գալի քո մարմնից, իսկ հիվանդությունը դա անեծք է։ Հիվանդությունը դա մահվան սկիզբն է։ Ամեն։ Եվ դու քրիստոնյա ես։ Աստվածաշունչը ասում է, դու Ադամով ընկել ես դրա մեջ, բայց Քրիստոսով դրա մեջից դուրս ես գալի։ Բայց մենք նայում ենք, քրիստոնյաները դուրս չեն եկել, մնացել են մեջը։ Հենց այս է, վերնագրել եմ, ուր են մեր խոստացված օրհնությունները։ Մեզ խոստացված օրհնությունները ուր են։ Հետաքրքիր է, թե չէ։ Այսինքն մարդը իր բերանով, որ ասում է, քրիստոնյա եմ, հավատացյալ եմ, դա իր կյանքում բան չի փոխում։ Բայց ի՞նչն է փոխվում, ի՞նչ է փոխում քո կյանքում։ Հիսուսը պարզ ասեց, չէ՞, մարդու սիրտն է իրեն պղծողը։ Ասեց, ոչ թե բերանի մտնողն է մարդուն պղծում, անլվա ուտելը, այլ բերանից դուրս եկածն է մարդին պղծում, որովհետև սրտից են դուրս գալի ամեն չար խորհուրդները։ Եվ հենց բերանի միջոցով դու երբ որ խոսում ես, դա է քեզ անիծում ու քեզ պղծում։ Անհավատությունը, բացասական բաները, երբ որ դու խոսում ես, հենց դա քեզ փակում է քո կյանքում ամեն բան։ Եվ օրտությունները չի գալի քո կյանքում։ Եվ որպեսզի քո կյանքը փոխվի, Աստված մեզանից պահանջում է 100%-անոց նվիրվածություն։ Աստված նվիրվածություն է պահանջում։ Այսօր շատ մարդիկ, շատ հոգևորներ գալիս են ասում, դա չեն նվիրվում ասում։ Ապրում են իրանց հաճույքներով, իրանց մտքի թելադրանքներով, ոնց ուզեն։ Բայց Աստվածաշունչը բաներ է առաջարկում։ Բաներ է առաջարկում։ Առաջին հերթին սիրտդ մաքրի մեղքերից, ատելությունից, անհավատությունից։ Ամեն։ Նախանձից։ Կասես ոնց։ Սիրտդ բեր Աստու առաջ։ Աստված մեր սրտերից ավելի մեծ է։ Աստված տեսնում է ամեն բան։ Մի պահի դա։ Գիտես, հոգևորների կյանքում ինչի չի փոխվում։ Ատում են ինչ-որ մեկին, ատում են։ Ես ուրիշ մեղքեր էլ չեմ ասում, նախանց եւ այլ եւ այլ։ Ասում են, Տեր, խնդրում եմ, ողորմա ինձ, ողորմա ինձ։ Եվ նորից շարնակում են ատել այդ մեկին։ Դրա համար կյանքը չի փոխվում։ Դրա համար մնացել ես ադամական անեծքի տակ, թեև քրիստոնյա ես, մկրտված Սուրբ Հոգով։ Բայց սիրտդ չի փոխվում, դրա համար կյանքը չի փոխվում։ Դրա համար խոստացված օրհնությունները չեն գալի հասնեն քեզ։ Դրա համար հիվանդությունները չի հեռանում քեզանից, որովհետև ստեղ չի փոխվում։ Իսկ Աստված ի՞նչ է ասում։ Ասում է, ցորենի հատը, եթե չընկնի հողի մեջ եւ մեռնի, ճշմարիտ ասում են ձեզ, մենակ կմնա։ Շատերի կյանքում օրհնությունը չի գործում, չի գալի, որովհետև չեն մեռել ես աշխարհի համար։ Չեն մեռնում ես աշխարհի համար, սիրում են ես աշխարհը։ Ես հետո կկարդամ, գրված է, որ գրված է շնացողներ, այդ նույն բառը ռուսերենում գրված է անհավատարիմներ։ Դուք չգիտեք, որ աշխարհը սիրողը Աստուն թշնամի է։ Երբ որ դու չես մեռնում ես աշխարհի համար, քո կյանքում ոչ մի բան չի էլ փոխվում։ 30 տարվա հոգևոր ես դառնում, բայց կյանքում ոչ մի բան չի փոխվում։
Հարմարվում ես հիվանդությանը։ Դեղերով, կոճակներով հարմարվում ես, տանում ես։ Հարմարվում ես աղքատությանը, թշվառությանը։ Բայց Աստված մեզ դրա համար չի կանչի։ Ես կարդացի, ինչպես Ադամով բոլորը մեռնում են, այնպես Հիսուսով բոլորը վերակենդանանում են, ապրում են։ Ինչպես Ադամով բոլորը անիծվում են, այնպես Հիսուսով բոլորը օրհնվում են։ Այսինքն շանս կա օրհնվելու։ Բայց այդ շանսը գիտություն չունենալու պատճառով դու չես ընդունում ու քո կյանքը չի փոխվում։ Ո՞վ է հասկանում։ Այս խոսքերը եթե հասկանաս եւ իրականում դնես սրտիդ մեջ եւ շատ լրջությամբ նայես քո անձին եւ քո ծածուկ սենյակում առանձնանաս Աստու հետ ու խնդրես. Տեր, օգնի ինձ, ես ուզում եմ սիրել։ Որովհետեւ Սատանան ամեն բան անելու է, որ դու ատես մարդկանց միջոցով։ Ամեն անիրավություն, ամեն խապկանք, ամեն կեղծավորություն, ամեն չար բաներ անելու է, ու դու տեսնելու ես, ու դու հասկանալու ես, որ ատես։ Բայց Աստված ուզում է, որ դու այդ ամեն ինչը տեսնելով, հասկանալով, մեր բարերով ասած ջոկելով, որոշես սիրել։ Որովհետև այդ ամեն ինչը Սատանան անում է, որ դու ատես եւ ընկնես ադամական անեծքի եւ մահվան մեջ։ Բայց Քրիստոսը ուզում է քեզ հանի տեղից, դուրս հանի։ Աստու հետ ծածուկ սենյակդ մտի, ծնկի արի աղոթք արա։ Խնդրի, որ Տեր օգնի ինձ, ես ուզում եմ Քրիստոսով դուրս գամ մահից, անեծքից, հիվանդությունից, աղքատություններից, ամեն խավարից ու չարությունից։ Օգնի ինձ, գրված է, խոստմունքներ կա իմ վրա, Տերը քեզ շատ խոստմունքներ է խոստացել, ուր եմ բա Տեր, 10 տարի է հիվանդ եմ, մինչև հիմա էլ հիվանդ եմ, բա ուր է բժշկությունը, 10 տարի է ծերը ծերին եմ հասցնում, մի կերպ, որ պարտք չանեմ, կամ էլ պարտքերով եմ ապրում, բա ուր է Աբրահամի օրհնությունները, ուր են բոլոր հոգևոր օրհնությունները, Բա երբ է գալու իմ կյանքում, կգա էլի մի օր, կյանքն անցավ, կյանքը անցնում է, մի օրը դա սուտ է, հավատքը հենց դա նույն օրն է, վաղը, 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 մի դերասանուհի կա, ռուս դերասանուհի է, ասում է իմ կյանքի ամենամեծ մոլորությունը կայացել էր նրանում, որ միշտ իմ մոտ հարց էր, որ ամեն ինչի համար դեռ շուտ է, հլնոր պիտի լինի։ Մեծացավ, դարձավ 70 եւ անց, հասկացավ, որ ուշ է։ Ամեն։ Ո՞վ է հասկանում։ Դրա համար ժամանակը այսօր է, ժողովուրդ ջան։ Ես Երեմիա 58-րդ գլխում ա, չէ՞, որ Միթե չէ Եսայա, Եսայա 58-րդ գլխում ասում է, միթե տիրոջ ձեռքը կարճացել է։ Միթե Տերը ինչ որ բան ուզում է քո կյանքում անի ու չի կարողանում անի։ Միթե տիրոջ ականջը ծանրացել է լսելուց։ Մեծացել է Աստված, էլ ականջները լավ չի լսում։ Ո՞վ է սենց մտածում։ Ոչ, Աստված շատ լավ է լսում։ Աստու ձեռքն էլ շատ լավ հայտնվում է գերբնական։ Նրանց կյանքում, ովքեր ճշմարիտ ապաշխարում են Աստու առաջ։ Ամեն։ Իսկ եթե քո կյանքում չկա աղոթքի պատասխան, մտածում ես դերևի Աստված զբաղված է, չի լսում։ Խնդրում ես Տեր, ես ինչը, այն ինչը, գոնե բժշկությունը լավ, ուրիշ բանը չխոսեմ, գոնե առողջությունը։ Հիշում եք, են կնոջ ասես, լավ չի երեխաների բաժինը շների առաջ գցեմ։ Առողջությունը երեխաներին ասու։ Դու սո աղջիկ ես, ասո տղա ես։ Բա ուր է առողջությունը։ Քննի անձդ։ Թաքնված բաներ կան։ Դու քեզ ես խափում։ Հա ներել եմ։ Չէ, ներել եմ, հովի ջան, ներել եմ։ Դու քեզ խափում ես, ինչ ներել մեջը էփում է ատելությունը։ Հովին խափիր, հասուն չես խափի։ Աստված ասում է նրա սրտի սիրտը քննում եմ եւ տալիս եմ նրա սրտի համեմատ։
Տատիկս աֆորիզմ ուներ. Ասմա Աստված սարը տեսնում է, ձունը դնում է. Այդ փոքր ժամանակվանից ես միշտ լսել եմ. Սարը տեսնում է, ձունը դնում է. Լսել եք այդպես բան։ Նենց որ քննի, տիրոջ ձեռքը չի կարճացել քո կյանքում եւ ականջն էլ չի ծանրացել։ Բայց եթե չի կատարվում տարիներով, խնդիր ունես։ Խնդիր ունես չափաշխարած ներսում։ Աստված ճշմարիտ է եւ հավատարիմ։ Անենց չի, որ քո կյանքում ինչ որ բան այն չի, Աստված է մեղավոր։ Մեղավորը դու ես։ Քո անհնազանդությունը, քո անհավատությունը, քո վախերը։ Ում հետ խոսում ես, ասում ես, բա Հոբը, Հոբին է օրինակ բռնում։ Բա Հոբը, Հոբն էլ խնդիր ուներ։ Կասես ո՞րն էր, վախը։ Ասաց ինչի՞ս վախեցա, գլխիս եկավ։ Իր խնդիրը վախն էր, հավատք չուներ։ Նրա համար միշտ վախեցած էր, ու իր վախեցած բաները եկավ իր գլխին։ Իսկ եթե ամեն օր հավատքով լցվես, վախը կհեռանա քեզանից։ Իսկ եթե չես ուզում վախենաս, մի նայ վախենալու բաներ, մի մտածի վախենալու բաների մասին։ Այդ մտքերը հեռացրու քո գլխից։ Հենց սկսում ես կրկնվել, կրկնվել, կրկնվել վախերը, բա որ սոված մնաս, բա որ սենց լինի, բա որ հաց չունենաս, բա որ հեռացրու այդ մտքերը քո գլխից, ասա ես հաց կունենամ, որտեվ Տերը ինձ օրհնելա։ Փառք Հիսուսին, ես հաց կունենամ, իմ կյանքում ամեն բան լավ կլինի։ Միտք կգա, բա որ ռակով հիվանդանաս, տես հարևանդ հիվանդացավ, առոք փառոք ապրում էր, մեկ էլ արթնացավ ռակով հիվանդ, բա որ մի օր էլ դու տենց լնես, ասա ես չեմ լինի, խոսի, այդ միտքը սատանան է հենց։ Ես չեմ լինի, Աստված ինձ գնել է օրենքի անեցքից, ինձ փոխարեն անեցք է դարձել, ինձ օրհնել է, իմ մեղքերը իր մարմնի մեջ խաչին է գամել, ազատել է ինձ մեղքի իշխանությունից, ապրում եմ այսօր Քրիստոսի արդարությունով եւ Քրիստոսի խոցերով, ես բուժված եմ։ Ասա խոսքերը, ոչ թե վախեցի, մտածի, ամեն, Տերը օրհնի քեզ։ Ուրեմն երկրորդ օրինաց, 33-րդ գլուխ, տասնին 20 խոսքերը։ Տես, ես այսօր քո առաջ եմ դնում կյանքը և բարին, մահը և չարը, Ադամի ժամանակվանից կա, մինչև հիմա, երկուսն էլ կա հիմա, բոլորդ էլ տեսնում եք, Աստված ասում է, ես եմ դրել քո առաջ, ազատ փռել եմ քո առաջ դրել եմ, որ ես այսօր քեզ պատվիրում եմ, որ քո Եհովա Աստուն սիրես, նրա ճանապարհներում գնաս եւ նրան պատվիրանքները, կանոնները եւ դատաստանները պահես, որ ապրես եւ շատանաս, եւ քո Եհովա Աստվածը քեզ օրհնե այն երկրում, ուր որ գնում ես նրան ժառանգելու համար, բայց եթե քո սիրտը ետ դառնա եւ չլսե, այլ մոլորվելով ուրիշ աստվածներին երկրպագություն անես, նրանց պաշտես, ես ձեզ այսօր իմաց եմ տալիս, որ անպատճառ կմեռնեք։ Ո՞վ ազգում, որ իրոք մարդիկ մեռնում են, իրոք մարդիկ անեցքի մեջ են ընկնում։ Ես ձեզ այսօր իմաց եմ տալի, որ անպատճառ կկորչեք, երկար կյանք չեք ունենա եւ երկրի վրա ուր որ հորդանան անցնելով գնում եք նրան ժառանգելու համար։ Այսօր երկինք եւ երկիր վկա եմ կանչում ձեզ վրա, որ կյանքը եւ մահը, օրհնություն եւ անեցքը ձեր առաջ դրի։ Ուրեմն կյանքը ընտրի, որ ապրես, դու եւ քո սերունդը, որ քո Եհովա Աստուն սիրես, քո Տեր Հիսուսին սիրես, նրա ձայնին լսես եւ նրան հարես, որովհետեւ նա է քո կյանքը եւ քո օրերի երկայնությունը, որ բնակվես այն երկրի վրա, որ Եհովան քո հայրերին, Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին երթում առավ նրանց տալու համար, հավատքի հայրերին։ Ամեն, ով է հասկանում։ Ընտրի կյանքը Տերը, ասմա, որն է կյանքը, 20 խոսքը, որ քո Եհովա Աստուն սիրես, նրա ձայնին լսես, նրան հարես, որովհետև նա է քո կյանքը։ Ուրեմն Տերը, որ ասմա ընտրի կյանքը, նշանակում է լինես նվիրված Աստուն։ Հիմնականում այս խոսքը, որ ասում եմ, որտեղ են մեզ խոստացված օրհնությունները, դա կապված է քո նվիրվածության հետ։
Մարդը գալիս է ասուն, չի նվիրվում ասուն, ու ուզում է, որ Աստված նվիրվի իրեն։ Բայց խոսքը ասում է, քո առաջ եմ դրե, կյանքը, մահը, օրդնությունը եւ անեծքը, ով ազգում, որ այս աշխարհում իր առաջ դրված այդ ամենը։ Եթե քո Եհովա ասուն չնվիրվես, Եհովա Աստված դա հին ուխտի Աստված է, Հիսուս Քրիստոսը դա նոր ուխտի Աստված է։ Հիսուսը ասեց, ես նա եմ, որ սկզբի ձեզ հետ խոսում եմ, այսինքն նույն Աստված։ Դրա համար, հիմա դու պետք է ուղղակի որոշում կանցնես նվիրվել Տիրոջը։ Մարդիկ գալիս են եկեղեցի, բայց չեն նվիրվում Տիրոջը։ Իմիջայլոց են, մանավանդ այս ժամանակների այս վերջի սերունդը, նվիրված չի, ուղղակի մի բան պոկի Աստծուց ու հեռանա։ Հիշում եք, երբ որ Պողոսը հանդիպեց Դամասկոսի ճանապարհում Հիսուսին տեսիլքով, նա ձիից վայր ընկավ և կուրացավ։ Եվ նրա հաջորդ խոսքն էր, ով ես Տեր և ինչ անեմ քեզ համար։ Ով ես Տեր, ինչ անեմ քեզ համար։ Այսօրվա ժողովուրդը, այս մեր ժամանակների, ասում է, ով ես Տեր, ինչ կարաս անես ինձ համար։ Բայց առաջինը մենք պիտի անենք Տիրոջ համար, որովհետև մենք ենք իրաց առաները։ Եվ դրա համար Աստված ասում է, քո առաջ դրած է, փռած է ամեն բան, ընտրի կյանքը, և կյանքը ինձ սիրելն է, կյանքը Հիսուսին նվիրվելն է։ Եթե ուզում ես կյանքդ լավ լինի, օրտված լինես, ու այդ բոլոր խոստումները գան քո կյանքում, անձդ նվիրի Հիսուսին։ Նվիրվածություն, հոմանիշներն են, հավատարմություն, անձնվիրություն, անձդ նվիրի Հիսուսին։ Աստված պահանջում է ամեն մեկի նվիրվածությունը, որ իմիջայլոց չապրես։ Մարդ կա գալիս ասուն, բայց սիրում է իր գործը։ Մարդ կա գալիս ասուն, սիրում է իր հաճույքները։ Մարդ կա գալիս ասուն, սիրում է իր երեխաները։ Կասես, Բահովի ջան, չսիրեմ իմ երեխաները, սիրի քո երեխաները, երեխաներին, բայց Աստծուց առավել մի սիրի, որովհետև եթե Աստծուց առավել սիրես, դա կուրք կդառնա, իսկ Աստված խոստանում է մարգարեության մեջ, որ կվերցնի քո աչքի առաջի կուրքը։ Եթե քո երեխան ավելի թանկ է Աստծուց, Աստված ասում է, ես կվերցնեմ նրան, ես եմ տվել, ես էլ հետ կվերցնեմ։ Եթե քեզ դեն ձեռ ատալի, ուրեմն շարունակի սիրել երեխուն։ Ես հիշում եմ, ձեզ պատմել եմ այս դեպքը, մի անգամ տեսա, որ իմ երեխային, իմ տղային, իմ զոքաշ մայրիկը կուրք է սարքել, խոնարվում է, իրոք խոնարվում է, պաշտում է, և ես հասկացա, որ դա շատ վտանգավոր է, ու ասեցի, գիտես, իմ երեխեն թանկ է իմ համար, կներես, բայց հերիք է, պաշտել, խոնարվել, երկրպագել, ստեղծվածին և ոչ ստեղծողին։ Եվ փառք Աստծո քանդվեց այդ բանը, ինքը հասկացավ, ապաշխարեց, որովհետև դա շատ վտանգավոր է։ Երբ որ մարդ, ինչ որ մեր մարդ կարող է իր ամուսնուն կուրք սարքի, մյուսը կարող է իր կնոջը կուրք սարքի, մեկը կարող է իր ծնողներին կուրք սարքի, մայրիմ սուրբ ու բարին, լսել եք երգը, սրբություն, մայրիմ սուրբ ու բարի են երգում, տանջվում, սրբություն են սարքի, բայց սուրբը Հիսուսն է։ Եվ դրա համար այսքան դառնություններ ու չարություններ կա այս աշխարհում, որից պետք է ապաշխարել։ Ամեն։ Ես մի բան թագավորած կներեք, երրորդ թագավորած 11-րդ գլուխ, առաջինից 11 խոսքը Սողոմոնի մասին է, օրինակ, Սողոմոնը, Դավթի տղան, ամենահարուստ և ամենաիմաստուն թագավորը, թվում էր, թե ինչ է պետք այդ մարդուն, ապրելի քո համար, Տիրոջը պաշտի ապրելի, ինչ ես ուզում, պապատ մարգարե, Աստծո օծյալ, խոստմունքներով լի մարդ, դու նրա որդին, լցված ամեն ինչով, ինչ է քեզ պետք։ Կարդում եմ տեղից, և Սողոմոն թագավորը շատ օտարազգի կանայք սիրեց,
Բայց բացի Փարավոնի աղջկանից, այսինքն Մովաբացիներ, Ամորացիներ, Եդոմացիներ, Սիդոնացիներ, Քետացիներ, այլ ազգերից, որոնց համար Տերը ասել էր Իսրայելի որդկանց, նրանց մոտ մի մտնեք, նրանք էլ ձեր մոտ չմտնեն, որ ձեր սրտերը չդարձնեն իրենց աստվածների հետևից։ Սողոմոնը սիրով նրանց հարեց։ Աստված այսքան բան ասել էր, բայց Սողոմոնը շատ սիրով նրանց ընդունեց։ Եվ 700 տիկին կանայք եւ 300 հարճ ուներ։ 700 կին էր առել Սողոմոնը եւ 300 հարճ։ Այսինքն ասո ասած պատվիրանը 700 անգամ խախտել էր։ 10 չի, 20 չի, 30 չի, 40 չի, 700 անգամ կին էր առել ընտրե, որ Աստված ասել էր չանեք։ Ու Աստված դիմանում է այդ ամեն ինչին։ Եվ եղավ Սողոմոնի ծերության ժամանակին մարդը վայելում է կյանքը։ Ամեն ինչ ունի, վայելում է։ Հիմա էլ 700 կին տարբեր ազգերից հավաքել է կողքը։ Եվ Սողոմոնի ծերության ժամանակին, որ նրա կանայք դարձրին նրա սիրտը ուրիշ աստվածների ետևից, եւ նրա սիրտը ուղիղ չէր իր Տեր Աստծո հետ, ինչպես իր հայր Դավթի սիրտը։ Եվ Սողոմոնը գնաց Սիդոնացիների Աստարոթ Աստծո ետևից եւ Ամոնացիների Գարշելի Մեղքոմի ետևից, եւ Սողոմոնը չարություն արավ Տիրոջ առաջին եւ չհետևեց Տիրոջը իր հայր Դավթի պես։ Այն ժամանակ Սողոմոնը մի բարձրավանդակ շինեց Մովաբացիների Գարշելի Քամովսի համար Երուսաղեմ։ Պատկերացնում եք Աստծո մարդը ինչեր է անում, հակառակ Աստծուն։ Եվ այնպես էլ արավ իր բոլոր օտարազգի կանաց համար իրենց աստվածների խունկ էին ծխում եւ զոհ մատուցանում։ Եվ Տերը բարկացավ Սողոմոնի վրա։ Այսքան դիմանալուց հետո Տերը բարկացավ Սողոմոնի վրա, որ իր սիրտը ծռեց Իսրայելի Տեր Աստվածանից, որ երկու անգամ իրան երևացել էր եւ նրան այս բաների համար պատվիրել էր։ Այսքան բան Սողոմոնը արելա, Աստված երկու անգամ երևացավ, ասելա Սողոմոն, ճիշտ չես անում։ Եվ նրան այս բանի համար պատվիրել էր, որ ուրիշ աստվածների հետևից չգնա, բայց նա չպահեց, ինչ որ Տերը նրան հրամայել էր։ Եվ Տերը ասեց Սողոմոնին, որովհետև այս բաները լինում են քեզ մոտ, եւ դու չպահեցիր իմ ուխտը եւ իմ քեզ հրամայած պատվերները, ես անշուշտ քեզանից պատառեցի թագավորությունը։ Քեզանից պատառեմ թագավորությունը եւ քո ծառային պիտի տամ այն։ Ամեն։ Սողոմոնը ինչ էր, կյանքը վայելում էր, ընկած հարստությունով, իմաստությունով, իշխանությունով, հիմա էլ այսքան բան, մարդը թեքվե կուրքերի հետևից, սիրտը ծռվեց։ Եվ Աստված էս ասում, որ զգուշ մնացեք, ձեր սրտերը չծռվի։ Թվում է, թե մարդը ամեն ինչ ունի, չէ՞, մենակ պետք է ասում, փառքտա, երկրպագի ու ապրի։ Բայց թեքվե, ծռվեց Իսրայելը, պատռվեց թագավորությունը Իսրայելի, ամբողջ անեծքը լցվեց Իսրայելի վրա, քանդվեց, մինչև 70 տարի գերության գնաց, Դանիելի, կներեք, Երեմիա Մարգարեի ժամանակ, Դանիելն էլ լավ օրինակ է, տեսեք, Սողոմոնին տրված էր պատվիրանքը, չպահեց, ինչի մեջ ընկավ, և անիծվեց, և պատրվեց թագավորությունը իրանից, իսկ Դանիելը մանկությունից որոշել էր Աստծուն պաշտել և Աստծուն հետևել։ Եվ կարդացեք Դանիելի գիրքը, ընդամենը 12 գլուխը, Դանիելը մինչև կյանքի վերջ մարդավարի ապրեց, մեր լեզվով, մեր խոսքերով ասած։ Շատ նեղություն, դժվարություններ մոտեցան, բայց իրան չքանդեցին։ Ինչի համար, որովհետև որոշել էր իր Տեր Աստծուն հավատարմությամբ, նվիրվածությամբ ապրել։ Մանկությունից որոշել էր նվիրել անձը Քրիստոսին, Աստծուն և ապրել։ Տեսեք, որ մինչև վերջ մարդը ապրեց ապահով երկար տարիներ, եւ իր կյանքի վերջի օրերում Աստված ասեց Դանիել, գնա ննջի։ Այսինքն վերջ, եկավ ժամանակը, գնա ննջի, օրերի վերջին կկանգնես իմ առաջ։ Ամեն, Սողոմոնի կյանքը եւ Դանիելի կյանքը։ Հալելույա, ով է ինչ-որ բան ստանում։ Այսինքն բաներ կա մեր կյանքում, ժողովուրդ ջան, կապված է հենց մեր որոշումների եւ մեր ընծայումների հետ։ Եվ Աստված որոշում ուզում է բոլորիդ ընծայումը, որ ձեր անձերը նվիրեք Աստծուն։ Ամեն, անձ նվիրում։
Կասես ախար ով ջան, ովը դու ես, դու անձդ նվիրից առա, ես խի նվիրեմ, ես գնում եմ իմ գործերին, իմ կյանքին, վայելեմ իմ ընտանիքը, ոչ, ամեն մի քրիստոնյա, եթե ուզում է ապահով բնակվի, առողջ, առատ, հիշի, պետք է նվիրես անձդ քրիստոսին, չկա նվիրում, չկա օրհնություն, բոլորը ուզում են, որ Աստված խոսի իրանց հետ, մանավանդ նեղության օրերում, Տեր ջան ասա, գալիս է Հովիվ ջան աղոթի Տերը ասի, Հովին էլ աղոթում Տերը չի ասում, ինքն էլ աղոթում Տերը չի խոսում, հետո ասում է, բա ուր է Տերը, այդ տնաշեմ, բա ուր է քո նվիրումը ասում, ամբողջ կյանքը նվիրված չես եղել, հեռու, սառը, դու քո համար ապրել ես, քո հաճույքով, քո կյանքով, Սողոմոնի պես, հիմա նեղն ես, ընկեր, եկել ես, դե Տերը թող խոսա, չի խոսի, Քո փող հարաբերությունները շինի ասու հետ, մարդ կա գլուխը տալիս այս պատը, գլուխը տալիս այն պատը, որ Տերը խոսի ու Տերը չի խոսում, ա ուրեմ Տերը չկա, ուրեմ ես մեր Հովը Տիրոջ ձայնը չի լսում, ուրեմ մի բան է ինչի, ժողովուրդ ջան, քո հետ է կապված, քո ասու փող հարաբերությունը, ես խոսում եմ այդ մասին, որ հիմիկվանից քո ծածուկ սենյակում ասու հետ լեզու գտնես, անձդ նվիրես ասուն, նվիրվածություն ունենաս և ապրես։ Հավատա Տերը համ կխոսի քո հետ, առանց քո հարցնելու։ Տերը կխոսի և տեսիլքներով։ Եվ Տերը կօրհնի ու կբարձրացնի քեզ։ Կգան օրհնությունները, առանց քո երազելու, իրանք կգան։ Եթե որ որոշես սիրտդ ուղես և ճիշտ ապրես ասու հետ։ Ոչ թե մեղքը մեջը Տերներ ինձ, Տեր ողորմա ինձ, Տեր մտնում եմ օտար անառակ սայտեր, Ների, ողորմը ապաշխարում եմ, աղոտքը պրծավ, այդ ջուրախմում, նորից մտնման նույն սայտը։ Ու գիտի Տերն էլ երեխայա, պտի Ների ու իր կյանքը օրհնություններով լցնի։ Ով է հասկանում, ինչ եմ ասում։ Ապաշխարությունը կատարյալ ազատագրում է մեղքից։ Ոչ թե մեղքով բռնված Տերների, Տերների 100 տարի Տերների ու 100 տարի նույն մեղքի մեջ։ սիրում եմ, բայց ատելով ատում է, չէ, սիրում եմ, բայց ներսը ատում է, կյանքը չի փոխվում, աղոտքը չի լսվում, հիվանդությունը չի հեռանում, այ երբ որ սիրում ես ու դա հաստատ կազատ ագրվես ատելությունից, հիվանդությունը կհեռանա, կյանքդ կփոխվի, ով է հասկանում, սա է հայտնությունը այսօր, որ դու պետք է ընդունես, որ քո քեզ խոստացված օրհնությունները կան, Հիսուսի աննով, Հակոբոս 4-ը նայենք, ժամանակ ունենք դեր, Հակոբոս 4-որդ գլուխ, 4-որդ խոսքը, շնացողներ, սա էր, որ ռուսերենում գրվածա անհավատարիմներ, չգիտեք, որ աշխարհքի սերը թշնամություն է ասոդեմ, Արդ ով, որ կարողանա աշխարհքի բարեկամ լիներ, իր անձը ասոն թշնամի կան է։ Կամ թե կարծում եք Սուրբ գիրքը պարապտեղն է ասում, նախանձով փափագում է հոգին, որ բնակված է մեզանում։ Բայց ավելի շնորհք է տալի նրա համար, ասում է Աստված ամբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալի։ Արդ հնազանդվեք ասուն, հակառակ կացեք սատանային, և նա կփախչի ձեզանից։ Երբ որ հնազանդվում ես ասու խոսքին, Եվ հակառակվում ես սատանային, սատանան կհեռանա քեզանից։ Սատանան իրանն է առաջարկում, Աստված իրանը, ընտրի ասունը։ Ամեն։ Եվ սատանան կփախչի քեզանից։ Մոտեցեք ասուն, և նա կմոտենա ձեզ։ Սրբեցեք ձեռքերը, ով մեղավորներ, և ձեր սրտերը մաքրեք, ով երկմիտներ։ Երկմտություն։ Սա սիրտդ մաքրի երկմտությունից, ձեռքերդ մեղքերից։ Որ աստված մոտենա քեզ, մոտեցեք ասուն և նա կմոտենա քեզ, ոնց մոտենանք ասուն, խոսքն ասուն, մաքրեցեք ձեր ձեռքերը մեղքերից և ձեր սրտերը երկմտությունից, ո աստծուն կմոտենաք դուք, ամեն, և աստված կմոտենա ձեզ, մարդիկ ասուն ընդհանրապես չեն փնտրում աղոտքներով, ասուն չեն մոտենում կամ մոտենում են սխալ սրտով, ասում են բա ուր աստված, Աստված չկա ասում են, ով է ասկանում, ամբողջ օրը անցնում է առավոտից իրիկուն, աղոտք չկա, ասուն խնդրել չկա, պնդրել չկա,
Հենց մի հատ նեղություն եկավ, գոռում են Աստուն են փնտրում։ Աստված էլ չկա։ Աստված ասում է, ես էլ չկամ։ Եթե ես քեզ պետ չեմ, երբեք միայն նեղության ժամանակ ես հիշում, ես էլ չկամ։ Ու մարդիկ սենց կոտորվում ու ընկնում են։ Հալելույա։ Փառք Աստուն, դրա համար պետք է նվիրվել Աստուն, ժողովուրդ ջան։ Ամենամեծ բանը, լավությունը, որ դու քեզ համար կարաս անես, նվիրվի Աստուն։ Նվիրվի, սիրի, Աստուն նվիրվել, նվիրվի Աստու եկեղեցուն։ Եկեղեցու հետ միաբան եղի, սրտանց։ Եկեղեցին թող խորտ չլինի քեզ համար, հեռվի չլինի։ Փառք Աստուն, մենք գնում ենք ուրախություններ, քեֆեր, այս շաբաթ, անցած շաբաթ մենք լավ ուրախացանք, չէ՞, աշտարակում ջրի մկրտություն արեցինք։ Մարդիկ կան չգիտեն, ու այսօր ասում եմ, մենք չենք իմա, ձեր վնասնա, որովհետև դուք չեք մտե եկեղեցու մեջ, չեք նվիրվել, որովհետև չեք սիրում, ուղղակի պաշտոնական, գալի գնում եք, գալիս եմ երգեմ, փառաբանեմ, գնամ, որ Աստված տեսնի, եկա գնացի։ Եվ բայց Աստված ուզում է, դու նվիրվես, սիրես, մերվես այդ ժողովրդի հետ, ոչ թե գաս մատերևաս գնաս սառը-սառը։ Մերվի, մտի դրա մեջ, սիրի, որովհետև սերը մաքրում է, չէ, ներում է մեղքերի շատությունը, ծածկում է, սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Դրա համար սիրտը տուր Աստուն, նվիրվի, եկեղեցին խորտ բան չի, եկեղեցին դա Աստու մարմինն է, Հիսուս Քրիստոսի մարմինն է, տիրոջ հարսն է եկեղեցին, սառը-սառը մնալով, հեռու սենց։ Իմաստունի տեղ, ասենք, մարդկա իրան դրել աշատ իմաստունի տեղ, սարը, հերու, հանգար չնգնի մեկի հետ շպվելով կրակը։ Զգուշություն արա, իմաստության վարվի, բայց սիրի ու մերվի մարդկանց հետ։ Սա է քո երամը։ Հիսուսին երբ որ մոտեցան, ասեցին, մայրդ, եղբայրները դրսում կանգնած են, իսկ Հիսուսը եկեղեցու մեջ էր, ասեց, դուք եք իմ մայրը, քույրը, եղբայրը, նրանք չեն, որ արյունից են իմ, դուք եք իմ հավիտենական բարեկամները։ Ամեն, եւ դրա համար պետքա բարեկամանալ, այո, իրար հետ պետքա քեֆ անել, ուրախանալ, սքո օրերին իրար հետ նույնպես գնալ սքալ։ Աստու խոսքը ասում է, ուրախացողների հետ ուրախացեք, տխրողների հետ տխրեք։ Մարդու կյանքում կա եւ ծնունդ, եւ մահ, եւ հարսանիք, եւ թաղում։ Սա է բարեկամությունը, որ ամեն ժամանակ իրար հետ լինենք, իրար կողքի լինենք, սիրով լինենք։ Ամեն։ Եվ դա կոչվում է հաղորդակցություն նաև։ Եվ խոսքն էլ ասում է, եթե ասենք, թե լույսի մեջ ենք, հաղորդակցություն ունենք իրար հետ, ձգում է։ Եվ նրա որդի Հիսուս Քրիստոսի այրունը սրբում է մեզ ամեն մեղքերից, երբ որ մենք հաղորդակցություն ունենք։ Իսկ երբ որ չկա հաղորդակցություն, պաշտոնական, սառը-սառը եկար գնացիր, այդտեղ հարցական է, սրբում է քեզ արյունը, թե չէ։ Ամեն։ Փառք մեր Հիսուսին։ Ուրեմն Երեմիա 24 գլուխ մեր երկու համար մնաց, կարդամ եւ վերջացնենք։ Երեմիա 24 7 Եվ նրանց մի սիրտ պիտի տամ ինձ ճանաչելու, որ ես եմ Տերը, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն, իսկ ես կլինեմ նրանց Աստված, որովհետեւ իրանց բոլոր սրտով դեպի ինձ պիտի դառնան։ Նվիրվածություն։ Մի սիրտ կտամ, որ ինձ ճանաչեն, որ ես իրենց Աստված եմ։ Երբ կտամ, այն ժամանակ, երբ որ ամբողջ սրտով ինձ դառնան։ Ոչ թե սրտի կեսով, կեսը ես կոմ, կեսը այն կո։ Ձերի հետ, հույրի պես, ոչ, ամբողջ սրտով, ապաշխարած մարդ նշանակում է ամբողջ սրտով դառնալ տիրոջը, սիրել տիրոջ ժողովրդին, տիրոջ ժողովրդի հետ ժամանակ անցկացնել։ Պատկերացրեք Մովսեսը, ինչն էր պակաս Եգիպտոսում, իր համար իշխանի որդի, լավ, ամեն ինչը լավ, հարգանքը տեղը, բայց նախընտրեց Աստծո ժողովրդի հետ տանջվել, քան թե եգիպտացիների հետ իրանց մեղքերի մեջ հաճույք վայելել։ Եվ հետ դարավ տիրոջ ժողովրդին։ Հիմա մերը,
Այս աշխարհը իր հաճույքները առաջարկում է, բայց հետ դարի Տիրոջ ժողովրդին, Տիրոջ եկեղեցուն, սրտով, նվիրվի ու ծառայի։ Ու խոստումունքները կսկսվեն քո կյանքում գործել, անգամ եթե չխնդրես էլ։ Տերը կսկսի խոսել քո կյանքում, անգամ եթե չաղաչես էլ։ Մարդկա գիշեր ցերեկ աղաչումա Տերը չի խոսում, գալի ասում է Հովիտ ջան, բախի Տերը չի խոսում, մի հատ էլ դու աղոթի։ Ես էլ եմ աղոթում, չի խոսում։ Տերը որ չխոսե, չի խոսելու։ Ուրեմն դու արժանի չես, որ ինքը խոսի։ Այ երբ որ դու արժանի ես, արդեն քեզ կխոսի, առանց քո խնդրելու։ Ամեն, իսկ դա կապված է քո նվիրվածության հետ։ Սրտիդ կուրքերը ուղակի հեռացրու քեզանից, որոշի նվիրվել, սիրել, ծառայել ասուն։ Տերը քեզ օգնի Հիսուսի անունով։ Ամեն։ Ուրեմն Սաղմոս 18 21 խոսքը. Որովհետև ես պահեցի Տիրոջ ճանապարհները, եւ իմ Աստվածանից անբարշտությունով չհեռացա, որովհետև նրա ամեն իրավունքները իմ առաջին են, եւ ես նրա պատվիրանքներն ինձանից չեմ հեռացնում։ Ես անարատ եմ նրա առաջին եւ զգուշանում եմ իմ ամեն անօրենություններիցը։ Ոստի Տերը հատուցանում է ինձ իմ արդարության պես, իմ ձեռքի մաքրության պես, նրա աչքի առաջին։ Ամեն, ես արեցի, գրված է, ես այսպես ապրա, ես այսպես արեցի, Տերն էլ ինձ հատուցանում է։ Իսկ մարդկա, ինքը ասում է, ես հավատացյալ եմ, բայց չի անում այն, ինչ որ պետք է, Տերն էլ չի անում։ Ամեն մեկին իր ձեռքի գործի պես հատուցում է Տերը։ Տերը չի նայում լեզվի խոսքին, նայում է քո գործին, ինչ ես արել, որ հատուցի քեզ։ Ես նորից կրկնեմ, մարդը չի ներել ու ասում է, Տեր, ողորմա ինձ։ Տերը ողորմած, բայց գոնե ների։ Հաջորդ րոպես նորից ատում է։ Ու կյանքում բան չի փոխվում։ Ոստի Տերը հատուցանում է ինձ իմ արդարության պես, իմ ձեռքի մաքրության պես, նրա աչքի առաջին։ Ողորմածի հետ ողորմած ես, տեսեք Տիրոջ բնավորությունը, ողորմածի հետ ողորմած ես, և անարատի հետ անարատ ես, իստակի հետ իստակ ես, ծուրի հետ էլ ծուր ես։ Հասկանալի է, Տեր ասում է, դե արի տեսնենք հլը, ով է տուժվելու, ողորմած ես, հետդ ողորմած կլնեմ, իստակ ես, հետդ իստակ կլնեմ, ծուր ես, հետդ ծուր կլնեմ, ու վայ նրան, ում հետ Տերը ծուր եղավ, ընգավ կրակը հետ հաստատ, ով է հասկանում, Տերը կորցնելու բան չունի, ով է կորցնելու, մարդը, Փառք մեր Տիրոջը, եւ վերջի խոսքն եմ կարդում։ Առակած առաջի գլուխ։ Քսանչորսից 33 խոսքերնա։ Որովհետև ես կանչեցի եւ դուք չուզեցիք։ Ինչքան ա եղել, չէ՞, Հովհա ասում ա ժողովուրդ, կիրակի օրը սուրբ պահեք։ Տեր ասում ա, որովհետև կանչեցի, դուք չուզեցիք, ձեռքս մեկնեցի, ուշադրություն էլ չարիք, եւ դուք մերժեցիք իմ բոլոր խորհուրդները, Տերը խորհուրդ ա տալիս, սենց արա, նենց արա, ների, սիրի, քո հավաքույթին եղի, ամենակարևոր բանը թո Տերը լինի քո կյանքում, խորհուրդ ա տալի, բայց ով ա ուշադիր լինում, նույն բանը ես հիշում եմ, 100 անգամ խոսել եմ, նայում եմ մարդիկ, բայց իրանց ուզած ձևով են անում։ Եվ իմ հանդիմանությունը չուզեցիք, ուրեմն դրանից հետո, ես էլ կծիծաղեմ ձեր թշվառությունով և ծաղր կանեմ ձեր վախը հասնելիս։ Երբ որ ձեր վախը կործանման պես կգա, և ձեր թշվառությունը մրիկի նման կհասնե, երբ որ ձեր վրա նեղություն և տառապանք կգա, այն ժամանակ ինձ կկանչեք, բայց ես հիմա հասկանում եք, որտեղ է թաքնված։ Առավոտանց կանուխ ինձ կորոնեք, բայց ինձ չեք գտնի։ Ժամը 6-ից աղոթում են ու Տիրոջը չեն գտնում։ Որովհետև գիտությունը ատեցիք եւ Տիրոջ վախը չընտրեցիք։ Իմ խորհուրդները չուզեցիք, իմ բոլոր հանդիմանությունները անարգեցիք։ Ուրեմն
Նրանք ուտեն իրենց ճանապարհի պտղիցը եւ իրենց խորհուրդներիցը կշտանան։ Աստված սովորեցնում է ամեն կիրակի, ասում է, խրատում է, խորհուրդ է տալի, ով որ լսում է, ընդունում է, նա օրհնվում է։ Ով որ չէ, մի գուցե, մի տարի, երկու տարի հլը քո յուղով տապակվում ես, ապրում ես։ Բայց Տերը երբ որ ձեռը քաշում է, գալիս է մրիկի նման չարիքը։ Հաստում է քեզ ու դու սկսում ես գորգռալ, աղոթել, ծոմեր, լացեր։ Տեր ասում է, ես էլ այդ ժամանակ կլռեմ։ Ես խոստա, ուրեմն նրանք իրանց ճանապարհի պտղիցը ուտեն, իրենց խորհուրդներից կշտանան, որովհետև անմիտների խոտորումը նրանց պիտի սպանե, և հիմարների անհոգությունը պիտի կորցնե նրանց։ Անմիտ, լսում է, բանի տեղ չի դնում։ Ասում է, կսպանե նրանց, կապ չունի, որ այսօր ապրում են, կապ չունի, որ մի տարի էլ կապրեն, կսպանի նրանց անմիտների խոտորումը, և հիմարների անհոգությունը, որ անհոգ են, պիտի կորցնե նրանց։ Բայց ինձ լսողը ապահով կբնակվի և հանդարտ կլինի չարիքի վախից։ Ամեն, ասուն լսողը հանդարտ կլինի։ Իմ ընկերներից մարդիկ կային, անցած շաբաթ զանգել են, հին ընկերներից խոսում ենք, ասում են, խորտակվում ենք, ինչ կլնի, օգնեք, մի ձևի օգնեք, արեք ինձ, իմ հետ է խոսում, արի ինձ տնից տար, բռնի տար, կապի տար, մեկը ասեց, մի ձևի տարեք, բերեք եկեղեցի, խորտակվում ենք, հասկանում ենք, բայց չենք կարողանում գանք եկեղեցի։ Երեք գիշերը զանգեցի, ասեցի, հիմա վաղը գանք քեզ կապենք, տանենք, թե բռնենք, չէ, հլը կողմնորոշված չեմ, ասի դե կողմնորոշվի, քանի ուշ չի։ Մարդիկ կան, լսում են, գիտեն, կարդում են, բայց որոշումը չկա։ Եվ դրա համար է խոսքը, ասում է, անհոգ մի եղեք, անհոգների, հիմարների անհոգությունը նրանց պիտի կորցնի, նրանց պիտի սպանի։ Ցավը, խավարը, երբ որ եկավ մարդու կյանքը մտավ, ընտանիքը մտավ, սկսում են գորգռալ, բայց արդեն ուշ է։ Տեր ասում է, ես չեմ պատասխանի։ Այն ժամանակ ես էի ասում, դու չէիր պատասխանում։ Հիմա դու ես խնդրելու, ես չեմ պատասխանալու։ Ասելու ես, Տեր, բայց ինչի համար էր մի հատ ասայելի, խնդրում եմ, ինչի համար ես ցավ ես, ես վիճակի հասա, ասենք թե ասեց, ինչդ պիտի ավելանա։ Որ լավ մտածես, կհասկանաս ինչի համար է։ Քո անհոգության համար, անմտության համար, անհնազանդության համար, աշխարհասիրության համար է։ Այդ դրա համար է։ Ասես Տերը, հետո, Տեր ողորմի ինձ, Տեր ողորմի, Տերը ողորմեց, բայց դու փոխվեցիր, փոխվում ես, կփոխվես, չէ, չի կողմնորոշվե հլը, մահը եկե հասելա դուրը, հլը չի կողմնորոշվե, սա է հարցը, որ պետք է կողմնորոշվել և անձը նվիրել Աստծուն։ Եկեք ոտքի կանգնենք, ժողովուրդ ջան։ Կարող եք գաք առաջ փառաբանության խումբը։ Ես մտածում եմ, որ ձեր մեջ շատերը կողմնորոշված են արդեն, ամեն։ Բայց ով էլ որ կողմնորոշված չի, խորհուրդ կտամ, շուտ կողմնորոշվեք, նվիրեք ձեր անձերը Հիսուսին։ Հիսուսն է կյանքը, դա հենց այնպես պատահական բառ չի, նա է քո կյանքի երկարությունը, երկար օրերը։ Նվիրվի Հիսուսին, ոչ մի ուրիշ բանի մի նվիրվի, դու ուրիշ ոչ մեկի պետք չեք, ժողովուրդ, մի հատ նոր հայտնություն ասեմ, դու ուրիշ ոչ ոքի պետք չես։ Եթե կողից ասում են, թե դու շատ պետք ես, դու պետք ես հլը իրանց օգնելու համար, քեզ օգտագործելու, քեզանից օգտվելու, բայց հենց որ չկա արդեն քեզանից ոչ մի օգուտ, այլ ոչ մեկի դու պետք չես։ Անտիկ տատին արդեն մոտ 80 տարեկանին, ասում է, ճիշտ է, ժողովուրդ ջան, ամեն մարդ մենակ է այս աշխարհում, եթե դու պետք ես սրտանց ինչ-որ մեկին, դա ասում, օրինակ ես է գիտեմ, որ ես ոչ մեկի պետք չեմ, պետք չեմ, եթե պետք եմ, ուրեմն մի բան հլը որ մի շահ կանձնից, եթե հետ էլ չէ լավ էլ ընդհանրապես պետք չեմ, չես, չեմ վիրավորում, նեղացնում, դա եթե մի քիչ խորանաս, մի քիչ էլ մեծանաս, մի քիչ էլ մեծանաս, հասնես մի 60-ից ենկով, կզգաս արդեն։
Գզգաս, որ քո երեխեքնել են քեզանից հոգնում, քո կինն ու ամուսիննել արդեն քեզանից հոգնում, մանավանդ, որ մարդ հիվանդ եղավ, մի քիչ էլ նեղություն տվեց, վաբշե ընդհանրապես պետք չի, ոչ մեկի, միայն ասուն ես պետք, են էլ ասուն դու չես ընտրում, չես ուզում, Աստված ասում է նվիրվի ինձ, նվիրվի ինձ, անձ նվիրություն արա, որտև մենակ ես եմ քո կյանքը, ես եմ, որ քո մոր որովայնից քեզ գիտեի, պատկերը թդա չէր ծնվել, ես տեսել էի, եւ մինչև ալևորություն սպիտակ մազեր, տարիք, ես եմ, որ քեզ պիտի կրեմ, իսկ դու թողել ես ինձ, ընկել ես սատիս բաների հետևից, որ անեցքի մեջ ընկնես, Տերը օրհնի քեզ, ես խիստ հայտնության համար կներեք ինձ, բայց դա տենց է, դա տենց է, Հալելույա, Հալելույա, Տեր ջան, եկեք աղոթենք. Օլլեդը շքիդի քիրա ֆոլորա քլարա ֆադե շքիդի քիրա ֆոլորա պրանդա շքիդրա կրանդա. Իջի դի պրինդի քրիմ բալարա ֆոլորա քլարա դի քրիֆի քեդրո. Ալլանդա շքեդը քի պրոֆալարա քեդրո գրո ֆոլորոդա. Իջի դի պլանդա քլովալարա պրեդո. Հարքերի հայր գոհանում են քեզանից. Խոնարհվում են քեզ Տեր. Օլլեդը շքիդի քիրա ֆոլորոնդա խնդրում ենք Տեր օծիր մեզ. Մեր անձերը նվիրելու քեզ Տեր, նվիրվածություն ունենալու, անձնվիրություն, խնդրում ենք Տեր, մենք մեր անձերը քեզ ենք նվիրում, քեզ ծառայելու, քեզ հետևելու համար, օգնիր մեզ Տեր, որ չմոլորվենք, չխոտորվենք այս աշխարհի խապկանքների, ինչ-որ գայթակղությունների հետևից Տեր, ինչպես Սողոմոնը ընկավ, մոլորվեց իր ամբողջ հարստության եւ իմաստության մեջ, որպեսզի Տեր ջան, խնդրում ենք մեզ պահես, մենք էլ չընկնենք, չմոլորվենք, այլ մեր անձերը քեզ նվիրենք, Տեր, քո եկեղեցում լինենք, նվիրված ապրենք, Տեր, մինչև վերջը։